Բարի լույս, ուղիղ եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Երևանում է Ղարաբաղյան կարգավորմամբ զբաղվող Մինսկի խումբը, որը նախ հանդիպում կունենա արտաքին գործերի նախարարությունում, ապա կառավարությունում Հայաստանի վարչապետի հետ։ Շաբաթ օրը Բաքվում Մինսկի խմբի երկու համանախագահների և ռուսաստանցի համանախագահի փոխարեն էլ Ադրբեջանում ռուսաստանի դեսպանին էր ընդունել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, որը պնդել էր, թե համանախագահներին չի հրավիրել և նրանք իրենց կամքով են եկել, ինչպես նաև ասել էր, որ Մինսկի խումբը հակամարտության կարգավորման հարցում տարիների ընթացքում ոչինչ չի կարողացել անել։ Տարածաշրջան համանախագահների այցի ընթացքում լարվեց իրադրությունն Արցախում Հադրութի և Շուշիի շրջանի մի քանի գյուղերի ուղղությամբ։ Գրառում է կատարել Արցախի խորհրդանի նախկին պատգամավոր Հայկ Խանումյանը, որը պատերազմի ընթացքում մասնակցել է Հադրութի շրջանի հայկական տիրապետության տակ մնացած երկու գյուղերի պաշտպանությանը։ Խանումյանը հայտնում է, որ երեք նույնպես հանդիպել են ռուսական հրամանատարության հետ և ռուսական դիրքորոշումները հստակ են, համաձայնագրի կետերը պետք է պահպանվեն։ Ռուսական կողմի հրապարակած նոր քարտեզում ավելացել են ռուսական նոր դիտակետեր, այդ թվում հին թաղերում։ Պետք է գիտակցել, որ խաղապահ առաքելությունն ունի սահմանափակ անձնակազմ և չի կարող իր վրա վերցնել սահմանների պաշտպանությունը, վերջինը միայն և միայն Արցախի Հանրապետության իրավունքն ու պարտականությունն է, հետևաբար ուժեղացնենք Արցախի Հանրապետությունը, նրա պետական ինստիտուտների ներուժը, այս կարևոր խնդիրը կատարելու համար, եթե այդ գործին չեք մասնակցում, ապա գոնե մի աջակցեք թշնամուն, ապա տեղեկատվությունն ու անիմաստ ինտրիգները անվերապահ աջակցում են թշնամու զավթողական գործողություններին, որոնք շարունակվել են նաև 3 ամբողջ օրվա ընթացքում, գրել է Խանումյանը։ Հիշեցնեմ, 3 լարված իրադրություն է եղել ոչ միայն Հադրութի շրջանի երկու գյուղերի ուղությամբ, այլև Շուշիի շրջանի մեծ Շեն և Հին Շեն բնակավայրերի ուղությամբ, 3 երեկոյան կառավարությունում անցկացվել է անվտանգության խորհրդի հրատապ նիստ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը նոր տեսանյութ է հրապարակել ռուսական խաղապահների կողմից Արցախում իրականացվող աշխատանքի վերաբերյալ։ Ինչու Հայաստանը պարտվեց 44 օրյա պատերազմում ազատության կիրակնորյա վերլուծականի ընթացքում ռազմական փորձագետ Պավել Ֆելգենգաուերը պատասխանել է այս հարցին։ Արմենիայի վոյենները не были готовы к войне. Не были готовы технически, не были готовы интеллектуально. Հայ զինվորականները պատրաստ չէին պատերազմին, պատրաստ չէին տեխնիկապես, պատրաստ չէին մտովի, հայ գեներալները, քաղաքական գործիչները, ղեկավարները պատրաստ էին անցած պատերազմին, ինչպես հաճախ է պատահում։ Եթե դուք հաղթել եք մեկ պատերազմում, ապա թվում է, որ ամեն ինչ կշարունակվի նույն կերպ։ Այս ծուղակը տարածված է տարբեր երկրներում։ Նրանք ոչ մի իմաստով չեն պատրաստվել, ինչպես ասում են, և հիմնականում ջախջախվել են։ Ընդհանրապես ռազմական գործողությունների սկսվելուց առաջ պարզ էր, որ ադրբեջանական զինուժը շատ ավելի լավ է պատրաստված, որ նրանց տեխնիկական հագեցվածությունը շատ ավելի լավն է, բայց ենթադրություններ կային ու Մոսկվայում շատ փորձագետներ ասում էին, որ հայերի մարտական ոգին ավելի բարձր է, որ հայերը կպաշտպանեն իրենց և մեկը մյուսին կհավասարվի, բայց դա չստացվեց, մեծ հաշվով ստացվեց այնպես, ինչպես օրինակ հնդկացիները կռվում էին իսպանացիների դեմ կենտրոնական և հարավային Ամերիկայի գրավման ժամանակ, այսինքն տեխնոլոգիական բացը ահավոր ստացվեց։
И получилось по большому счету, как в общем у каких-нибудь индейцев с испанцами во время завоевания Центральной и Южной Америки. То есть технологический разрыв оказался чудовищным. Ну или как, например, там у американцев в 2003 году, когда они завоевывали Ирак. Դե կամ ինչպես ամերիկացիները 2003-ին, երբ նրանք նվաճեցին Իրաքը Սադամ Հուսեյնի բանակի նկատմամբ, նրանց գերազանցությունը ճնշող էր, եւ հայկական կողմի ռազմական գործողությունների ընթացքում մարտական ոգին եւ պատրաստվածությունը նույնպես ավելի ու ավելի էին վատանում։ Բայց դա հասկանալի է, քանի որ զինվորները տեսնում են, որ իրենց զենքը արդյունավետ չէ։ Ես կարծացել եմ, թե ինչպես լրագրողներից մեկը հանդիպեց մոբիլիզացված ավակ սերնդի հայերի, Ղարաբաղցիների հետ, ովքեր Մարտունու մոտակայքում երկրորդ գիծ էին տարվել, նրանք ասում էին, որ մեկ անգամ էլ չեն կրակել ճշնամուղությամբ, չեն տեսել ոչ մի ադրբեջանցու, բայց նրանց ոչնչացնում էին հրետանու նշանառու կրակով այնպես, որ հազիվ կարողացել են փախնել։ Что они еле оттуда ноги несли. Ну, конечно, моральный дух при этом будет очень, будет серьезно. Իհարկե, նման պարագայում բարոյահոգեբանական վիճակը լրջորեն կխաթարվի, երբ զինվորները տեսնում են, որ իրենց զենքերը անարդյունավետ են, որ թշնամին ջախջախում են նրանց, իսկ նրանք միշտ չէ, որ նույնիսկ կարողանում են թշնամուն խփել. Նրանք սկսում են տեխնիկան թողնել մարտի դաշտում, սա նույնպես գոյություն ունեցող երևույթ է, երբ տեսնում են, որ կրակում են տեխնիկայի վրա, որ ճշգրիտ զենքերը թիրախավորում են սարքավորումները, տանկեր, հրետանի զրահամեքենաներ, նույնիսկ բեռնատարներ, մարտիկ լքում են տեխնիկան։ Երբ տեսնում են, որ անհատին մարդուն, ով պարզապես քայլում է կամ վազում, ով պարզապես նահանջում է, այս զենքերը չեն թիրախավորում, քանի որ անհատը պարզապես հետաքրքիր չէ։ Եվ մարդիկ ռազմիդաշտում թողնում են սարքին վիճակում գտնվող տեխնիկան ու փախչում։ Ուստի զարմանալի չէ, որ այդտեղ կար մեծ քանակությամբ քիչ վնասված, եթե ոչ ամբողջովին չվնասված հայկական տեխնիկա, քանի որ այն ծուղակ դարձավ հայ զինվորների համար։ Եվ հայ գեներալները նույնպես չէին հասկանում, թե ինչպիսի պատերազմի են մասնակցում եւ ինչ կարելի է սպասել։ Սա ընդհանուր առմամբ շատ տխուր պատմություն է։ Լավ է, որ ադրբեջանցիները մտադիր չէին ավելի առաջ գնալ դեպի Երևան, ինչպես ասում են, դա մի շարք քաղաքական եւ այլ պատճառներով էր, բայց զուտ ռազմատեխնիկական տեսանկյունից նրանք ամեն դեպքում կարող էին ուժով միջանցք ճեղքել դեպի Նախիջևան։ Դե արդեն կար ռուսական արգելք, տարբեր այլ պատճառներ, ռազմատեխնիկական տեսանկյունից նրանք կհաղթահարեին սա։ Հայաստանի ընդդիմադիր 16 կուսակցություններ շարունակում են պահանջել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, այս շարքում է նաև ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Արթուր Վանեցյանի հիմնադրած հայրենիք կուսակցությունը, որի առաջնորդ Վանեցյանը տարօրինակ չի համարում, որ կանգնած է այսօր հրապարակում մարդկանց կողքին, որոնց շարքերում գտնվող կամ նրանց հետ սերտ համագործակցող այլ անձանց դեմ ժամանակին ահացնքիրական գործեր է հարուցել։ Մարմանեցյան, ինձ համար տարօրինակ էր տեսնել ձեզ այնպիսի մարդկանց կողքին, որոնք սերտորեն համագործակցում են նախկին իշխանության հետ կամ այդ իշխանության մասն են կազմել։ Ինձ թվում էր, որ դուք համոզված քննադատն էիք նախկին իշխանության և վստահորեն ցանկանում էիք ուղղակի ավարտին հասցնել այն քրեական կոռուպցիոն գործերի բացահայտումը, որը դուք նախաձեռնել էիք։ Ինչ պատահեց։ Հավատացեք, որ ես երբեք չեմ եղել ուղղակի ինչ որ նախկին, այսպես կամ սև սպիտակի բաժանման կողնակից, նախկինի նորի ես կողնակիցն եմ նրա, որ պետք է մեր երկրում գերակայի օրենքը, եւ եթե խախտվում է օրենք, անկախ նրանից մարդը նախկին իշխանությունների ներկայացուցիչ է, թե նոր իշխանությունների ներկայացուցիչ է, պետք է պատասխան տա օրենքի ամենայն խստությամբ։ Ու իմ գործունեության ընթացքում դուք կնկատեիք, որ ես ոչ թե բացառապես պայքարել եմ այսպես կոչված նախկինների դեմ, ես պայքարել եմ առհասարակ հանցագործությունների դեմ, հանցագործների դեմ, եւ ազգային անվտանգության ծառայությունը իմ ծառայության տնօրեն եղած ժամանակահատվածում իրականացրել է ամենաաղմկահարույց բացահայտումները եւ ունեցել ենք ձերբակալված անձինք թե նախկին իշխանություններից, թե գործող իշխանություններից։ Եկեք այդ արհեստական տարանջատումից դուրս գանք եւ խոսենք բացառապես փաստերով եւ մարդկանց գնահատենք իրենց արարքներով կամ չարածներով։
Այժմ լուրերն այսքանն էին, մեր հաջորդ թողարկումը կարող եք դիտել ուղիղ ժամը 12-ին, ցտեսություն։